Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ժամը 13-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերը սկսել են Լեռնային Ղարաբաղի ըստ էության ամբողջ տարածքի հրետագործությունը և նաև որոշ ժամանակ անց սկսել են նաև գործողություն Լեռնային Ղարաբաղի շփման գիծը խախտելու և Լեռնային Ղարաբաղում դիրքեր և որոշ տեղեկությունների համաձայն նաև բնակավայրեր վերահսկողության տակ առնելու ուղղությամբ։ Լեռնային Ղարաբաղի հետ իհարկե մենք կապի մեջ ենք, բայց կապի որոշակի խնդիրներ կան, բայց ընդհանուր տեղեկությունը դա է, որ սկզբից ամենատարբեր այդ թվում ռեակտիվ հրետանային միջոցներով հարվածներ են հասցվել Լեռնային Ղարաբաղի տարածքին, այնուհետև մի քանի ուղություններից ցամաքային գործողություն են սկսել ընդդեմ Լեռնային Ղարաբաղի։ Այս ընթացքում իհարկե Ադրբեջանը նաև տեղեկատվական ուղեկցում է իրականացնում գործողությունների և նաև մեզ համար տարօրինակ և տարակուսելի էր տեղեկությունը, որ Ադրբեջանը այդ գործողությունների մեկնարկի մասին տեղյակ է պահել պաշտոնապես Ռուսաստանի Դաշնությանը, իհարկե սա Ադրբեջանի վարկածն է, տեղեկատվությունն է, և ուզում եմ սրա վրա ուշադրություն հրավիրել, սակայն փաստն այն է, որ մենք գոնե այդ գործողության մասին Ռուսաստանի մեր գործընկերներից որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Իհարկե նաև ասել, որ այս իրադրությունը անկանխատեսելի էր, չի կարելի, որովհետև ինչպես նախորդիվ ասել եմ կառավարության նիստերում, մենք տեսնում էինք իրադրության լարումը և նաև այսօր արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ այդ ընդգծումը կար, որ երեք Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունում տեղի ունեցած հանդիպումը Ադրբեջանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների հետ Լեռնային Ղարաբաղի դեմ գործողությունների, ռազմական գործողությունների դիվանագիտական նախապատրաստություն էր և փաստորեն դա արդարացվեց։ Իհարկե մենք անմիջապես անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ ենք հրավիրել Հանրապետության նախագահի, ազգային ժողովի նախագահի մասնակցությամբ և քննարկել ենք իրադրությունը և պիտի արձանագրենք, որ այսպիսով Ադրբեջանը ըստ էության մեկնարկել է Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ենթարկելու ցամաքային օպերացիան և ինչպես արդեն արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ նշված է, մենք կարծում ենք, որ առաջինը Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը պետք է միջոցներ ձեռնարկեն և երկրորդը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նույնպես ակնկալում ենք, որ միջոցներ ձեռնարկվի։ Իհարկե այս ընթացքում արդեն կան մեկնաբանություններ ցավոք, որոնք փորձ են անում այս տեղի ունեցող գործընթացը կապել Հայաստանի այս կամ այն որոշման հետ, բայց ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել այն, ինչ բազմիցս ասել եմ, Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկին Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնելու մանդատ չի տվել և մեր մշտական խնդիրը եղել է և շարունակում է մնալ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովումը և դա է եղել մշտապես մեր օրակարգում։ Տարօրինակ եմ համարում Ադրբեջանի այն հայտարարությունը, թե մարդասիրական միջանցք են թողնելու խաղաղ բնակչությանը Լեռնային Ղարաբաղը լքելու համար։ Սա էթնիկ զտումների ուղիղ գործողություն է,
որովհետև իսկ ինչ է տեղի ունենում, եթե իրենք հայտարարում են, որ տեղի է ունենում այսպես կոչված հակահապեկչական գործողություն եւ քաղաքացիական ենթակառուցվածքներին եւ քաղաքացիներին հարված չի հասցվում, այդ դեպքում հարցածակում. Ինչու են նրանք հայտարարում մարդկանց Լեռնային Ղարաբաղից դուրս գալու համար մարդասիրական միջանցք բացելու մասին. Եթե նրանց ասած իրականության հետ կապ ունենար, ընդհակառակը պիտի հորդորեին քաղաքացիներին պատասպարվել, մնալ ապաստարաններում եւ դուրս չգալ այնպիսի վայրեր, որտեղ նրանք ակամա կարող են խոցվել։ Եվ այս տրամաբանությունը, որ զարգացնում է Ադրբեջանը, ակնհայտորեն ցույց է տալիս էթնիկ զտման կոնկրետ գործողության մեկնարկ։ Բայց ես ուզում եմ նաև գնահատել իրադրությունը Հայաստանի տեսակետից։ Նախ ասեմ, որ այս պայի դրությամբ Հայաստանի սահմանների երկայնքով իրադրությունը կայուն է հարաբերականորեն, այսինքն իրադրության տեսանելի և էական փոփոխություն մենք չունենք։ Բայց ինչպես ասել եմ և ասում եմ հիմա, ընդգծում եմ, որ այս գործողության հիմնական և առանցքային թիրախը և նպատակը Հայաստանի Հանրապետությանը ռազմական գործողությունների մեջ ներքաշելն է։ Տեսեք, այսօր մի շարք ադրբեջանական լրատվամիջոցներ և նաև պաշտոնական լրատվամիջոցներ կամ իշխանությունների հետ կապ ունեցող լրատվամիջոցներ տեղեկություն են տարածում, որ իրենք հարվածներ են հասցնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների ուղղությամբ, նկատի ունենալով Լեռնային Ղարաբաղը։ Եվ ցավոք այս նույն տեղեկատվությունը կրկնում են նաև մեր մի շարք գործընկերներ, որոնք ասում են, որ Հայաստանին և Ադրբեջանին կոչ ենք անում դադարեցնել ռազմական գործողությունները։ Ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը ռազմական գործողությունների մեջ ներքաշված չէ, և ուզում եմ հերթական անգամ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Եվ նաև մեր հանրության ուշադրությունն եմ ուզում հրավիրել ներքին և արտաքին մի շարք ուժերի վրա, որոնք անպայմանորեն ուզում են, որ Հայաստանը ներքաշեն լայնածավալ ռազմական գործողությունների մեջ։ Դա տեսանելի է, և մենք մեր դիրքորոշմամբ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությանը ռազմական էսկալացիայի մեջ ներքաշելու փորձերը մեզ համար անընդունելի են, և մենք կառավարելու ենք այս գործընթացը, ինչքան էլ հասկանում ենք, սիրելի ժողովուրդ, այս իրադրությունում մեր բոլորի զգացողությունների էմոցիոնալ և բազմաթիվ այլ խնդիրներ, բայց մենք չպետք է հնարավորություն տանք, որ որոշ մարդիկ, որոշ ուժեր արտաքին, նաև ներքին Հայաստանի պետականությունը դնեն հարվածի տակ։ Ցավոք պիտի արձանագրեմ, որ ինչպես և սպասվում էր, հիմա արդեն տարբեր տեղերից հնչում են ընդհուպ Հայաստանում հեղաշրջում իրականացնելու կոչեր։ Ահա Հայաստանի պետականությունը և պետությունը այս պայմաններում պետք է արձագանքի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Բայց իհարկե այս իրավիճակում շատ մեծ բան է կախված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, Հայաստանի Հանրապետության ժողովրդից, որոնք իմ խորը համոզմամբ պիտի ստապ սառը վերաբերվեն ստեղծված իրավիճակին, ինչքան էլ դա դժվար է։ Պիտի կռահեք, որ ինչքան դժվար է յուրաքանչյուրի համար, առնվազն նույնքան դժվար է նաև ինձ համար, անվտանգության խորհրդի անդամների համար, երկրի ղեկավարության համար, բայց մենք այս պահին որևէ չհաշվարկված, որևէ կտրուկ գործողություն, որևէ արկածախնդրային գործողություն չպետք է իրականացնենք։ Իհարկե, ես հասկանում եմ նաև, որ տեղեկատվության որոշակի պակաս կա,
Եվ տեղեկատվության պակասը նաև պայմանավորված է նրանով, որ Լեռնային Ղարաբաղում, ինչպես նշեցի, հրետանային հարվածների պատճառով կապի հանգույցներ են վնասված, եւ այդ պատճառով տեղեկատվության հոսքի որոշակի դժվարություններ կան, բայց այնուամենայնիվ կարծում եմ մեր լրատվամիջոցները եւ մարմինները ըստ հնարավորի կապի մեջ են Լեռնային Ղարաբաղի հետ. Եվ նրանց հումանիտար բնույթի աջակցություն ցույց տալու համար անհրաժեշտ միջոցները կձեռնարկեն ըստ իրավիճակի։ Այս պահին կարծում եմ այսքանը ունեմ ասելու եւ կրկին անգամ կոչեմ անում, խնդրում եմ, հորդորում եմ չտրվել սադրանքների, պահպանել սառնասրտություն, հետևել պաշտոնական տեղեկատվությանը եւ պաշտոնական լրահոսին, իհարկե բոլոր հնարավոր միջոցները կձեռնարկվեն, որպեսզի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պատշաճ կարգով բոլոր իրադարձություններից տեղեկացված լինի, եւ իհարկե շատ կարեւոր է, որ Հայաստանի Հանրապետությունը լիարժեք կարգով գործի իրավակարգը եւ պահպանվի կայունությունը, որովհետև բոլորիս հասկանալի է, որ իրավակարգի եւ խաթարման եւ կայունության խաթարումը հենց այն նպատակն է, որ իրենց առաջ դրել են այն ուժերը, որ գործում են եւ նպատակադրված են գործել ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Այսքանը այս պահին, սիրելի հայրենակիցներ, ըստ անհրաժեշտության նաեւ ես անձամբ ձեզ տեղեկատվություն կտամ իրադրության վերաբերյալ, իրադրության իմ գնահատականները կկիսեմ ձեզ հետ, եւ նաեւ պետական մարմինները, արտաքին գործերի նախարարությունը, ստանհրաժեշտության մյուս պետական մարմինները հանդես կգան համապատասխան հայտարարությամբ։